Բարև ձեզ, ես Արկադի Անդրանիկ Զարգարյանն եմ, Տավուշի մարզի Բերդ քաղաքից։ Ես այս հաղորդման ձեռնելու համար խորին շնորհակալություն եմ հայտնում Բերդ քաղաքի մշակույթի կենտրոնի տնօրենին իրեն աշխատակիցների հետ միասին։ Նախքան բունի մասին հասնելը, քանի որ նախկին հաղորդումներով չեմ նշել, ես ցանկանում եմ նշել այն մարդկանց անունները, ում կյանքում հանդիպել եմ։ Մանկապարտեզից բռնացրած դպրոցական տարիներին լավագույն ընկերներ եմ ունեցել, արդեն 60 տարին մոտենում է ավարտելուն եւ որոշել ենք հանդիպել 60-ամյակը նշելու համար։ Ես ողջունում եմ իմ ուսանողական ընկերներին Ստեփանավանի զովետեխնիկումի իմ դասընկերներին, իհարկե ուսուցիչները չեն լինի, սակայն շատ լավ ուսուցիչներ ենք ունեցել, հետագայում Կիրովականի շինարարական հետագայում ինստիտուտի իմ լավագույն ընկերներին 150 ուսանող էինք Հեռակաբաշնում Զովետ ինստիտուտի եւ բոլորը ինձ համար շատ ընդունելի էին, բոլորը լավ ընկերներ, բոլորին հարգում ու հարգվում էինք։ Արտադրության մեջ անցել եմ շինարարությունում, շինարար եմ եղել քաղաքացիական արդյունաբերական շինարարությունում, հետո ջրամբարաշինության մեջ եւս բավականին լավ մարդկանց հետ եմ հանդիպել եւ գոհ եմ, ողջունում եմ նաեւ նրանց։ Աշխատել եմ Թովուզի կոլտեսությունում որպես գլխավոր անասնաբույծ եւ լավ շրջապատ է եղել ինձ համար։ Չնայած ծանր աշխատանք էր, վերկահավաքը, աշխատանքներ, կուտակված աշխատանքներ եւ այդ բոլոր ծանրությունները կարողանում ենք հաղթահարել։ Հետագայում ինձ տեղափոխեցին գյուղ կենդանիների արհեստական սերմավորման կայանի պետ։ Ես այնտեղ եւս լավ աշխատանքային ընկերներ ունեի եւ այդ տարիներին սկսվեց Ղարաբաղյան հարցը եւ պատերազմ Ադրբեջանի հետ։ Կոլեկտիվին կազմակերպեցի եւ շտաբը ստեղծեցին, որպեսզի հաղթահարենք այս ներխուժումը ադրբեջանական ագրեսիային դիմակայելու եւ մեր քաջարի մարտիկները կարողացան հաղթել այդ պատերազմում։ Ես այսօր խոսելու եմ իմ հայրիկի մասին, քանի որ լրանում է հայրենական պատերազմի հաղթանակի 80-ամյակը եւ մայիսի 9-ին նշվելու է դա, ես խոսելու եմ իմ հայրիկի սխրանքների մասին։ Հայրս Անդրանիկ Պոլինի Զարգարյանը ծնվել է Չորաթան գյուղում 1919 թվականին, սակայն իրեն փաստաթղթերը փոխվում է, որպեսզի բանակ գնալուց իրեն ընկերների հետ գնա, 1 տարով մեծացնում է իրեն տարիքը, որպեսզի իրեն ընկերների հետ բանակ գնա։ Ասեմ իրեն մանկությունից, ես իհարկե չեմ տեսել, բայց պատմողները պատմում են, որ եղել է շատ կայտառ ազնվորություն, ուժեղ, գյուղի ամենաուժեղն է եղել, կողը բռնել, հաղթել է, բոլորը առիթ են ստեղծել, որպեսզի Անդրանիկը կռվի որևէ մեկի հետ։ Ասեմ, որ իրեն մայրն էլ շատ ուժեղ կին է եղել ֆիզիկապես, կովը կթելուց մի հատ ցուլիկ է գալի, պոչից բռնում, պտտեցնում է եւ բաց թողում եւ իրեն պատրոնը տեսնելով իրեն պրոշը ճաքում է։ Դա ասած է, ես չեմ տեսել իհարկե, ինքը կայտառ անձնավորություն, սպորտաձևերից բոլոր բնակավարներում եղել է առաջինը, այն ժամանակ իհարկե նորմալ հագուշ չի եղել, կոշիկները եղել են տրեխներ եւ իրեն հայրը տրեխներ էր գործում իրեն 7 երեխաների համար, իսկ իմ հայրը երբ ասում էր տրեխս ծակվել է, ուրեմն ասում էր էլ թելերն է մնացել ուղակի։ Ինքը հայրս Անդրանիկը թաքցնում է իրան, բանը տրեխի ծակվել, ասում է ծակվել է, սակայն թելերն է մնացած լինում եւ այլը։ Շատ կայտառ ազնվորություն, հարևան գյուղի տղաների հետ, ոչ թե կռիվ է եղել, այլ ընկերական հանդիպումներ, կող են բռնել, հաղթել են, բոլորին հաղթվել եւ ուզում եմ ասեմ, ինքը շատ ուժեղ ազնվորություն է եղել, շատ բարի, սակայն շատ ուժեղ եւ նվիրյալ ազնվորություն իրեն ընտանիքին։
Գալիս է բանակի տարիքը, պետք է տանեն բանակ, ինքը մի տարով մեծացնում է իրեն տարիքը, թիվը փոխում է 19, զարկել են տալի 18, որ իրեն ընկերների հետ գնա բանակ և գնում է բանակ, մեկնում է բանակ։ Սկզբից նա բանակը Սարատովում է եղել ու Չեպկայում, գնացել է այնտեղ սերժանտական սովորել և հետագայում ինքը ասում էր իրեն մասնագիտությունը 160 մմ-ի պուշկեն է եղել, այսինքն 160 մմ-անոց փողի հրանոթի վրա է ինքը մասնագիտացվել։ Գալիս է 2 տարի ծառայելուց հետո սկսվում է հայրենական մեծ պատերազմը։ Ֆաշիստական Գերմանիան հաղթելով եվրոպական մի շարք պետությունների հասնում է սահմանը ռուսական ուխտադրոժերն խախտելով պայմանագիրը հարձակվում է սովետական միության վրա։ Շատ արագ թափով առաջ են շարժում գերմանացիները, սկզբից շատ արագ թափով և իմ հայրը ճանաչվում է այդտեղ որպես ամենահայրենասեր երիտասարդը, ստանում է սերժանտի կոչում և հենց այդ թեժ մարտերի ընթացքում ընդունում են իրեն կոմունիստական կուսակցության անդամ։ Հետագայում շատ սխրանքներ է գործել։ Հիմա եթե նա հետագայում որ պատմում էր մեզ, մենք ոգևորվում էինք, կարծես թե ինքը սանատորից է եկել, ոգևորված պատմում էր հայրենասիրական ոգով։ Մի քանի դրվագներ պետք է ներկայացնեմ, որը արժանի է ներկայացնելու։ Ուրեմն 41 թվին, քանի որ գերմանական զորքերը թափով առաջ են գալիս են Մոսկվայի մատույցները, չնայած չեն կարողանում Մոսկվա մտնել, հենց այդ ժամանակ հայրս իրեն զվոտով պահում է մի հատված, որ բոլորը այդտեղ զոհվում են, մնում են 2 հոգի, մեկը ռուս, մեկն էլ ինքը։ Այդ ռուսը ասում է հետ նահանջենք, հայրս ասում է բոլորովին, հետևում Մոսկվանն է։ Եվ այդպես հանդարտվելուց հետո այդ օրը երեկոյան գալիս են, տեսնում ընդամենը 2 հոգի են, 4 պլիմոտով կրակում են գերմանացիների վրա, 2-ով 4 պլիմոտի վրա։ Հետո գալիս են, նայում են, ուսումնասիրում են և թերթերում գրում են, Ֆրոնտավոյա գազետա թերթում գրում են Անդրանիկ Զարգարյանի սխրանքների մասին։ Այդ թերթից արտատպում է նաև մեր Հայաստանի սովետական Հայաստան թերթը, դա իրողություն է, փաստ է, որի համար ես շատ եմ չարչարվել, այսօր էլ չարչարվում եմ արխիվը գտնելու կապակցությամբ, դիմել եմ բազմաթիվ տեղեր, սակայն դեռ լուրջ արդյունքի չեմ հասել։ Սակայն մայրս լինելով դպրոցական 8-րդ դասարանում Պառավաքար գյուղում այդ թերթը ստանում են, կոմիտետական ժողովում քննարկում Անդրանիկ Զարգարյանի սխրանքների մասին, քննարկում և աղջիկերքը կատակով ասում են, ես երիտասարդը որ գա ում է ուզելու, ում կհաջողվի, որ նրան ուզենք։ Հայրս նվիրված լինելով իրեն կռվին, հենց սկզբից ծանոթանում է Բերդ քաղաքից մի երիտասարդի Գուրգեն Բադալյանի հետ և նրա մասին այնքան էր ոգևորված պատմում, քանի որ Գուրգեն Բադալյանը ասում էր մենք պետք է հաղթենք գերմանացիներին, մենք պետք է հաղթող դուրս գանք այս պատերազմում, նվիրյալ մի անձնավորություն, որը ցավոք հենց առաջին ամիսներին գերմանական ինքնաթիռների կրակոցից ցաքուցրիվ են լինում դեպի անտառները և այդտեղ Անդրանիկ Զարգարյանը կորցնում է այդ Գուրգենին ու այլևս էլ չի տեսնում։ Ասեմ, որ դրա մասին հետագայում կասեմ, թե ոնց են իրենց բարեկամները ընդունել իրեն և ընդունել որպես իրենց հորեղբայր։ Գալիս է 42 թվի սաստիկ ձմեռը, Դնեպրի վտակներից մեկի վրայով, սառույցի վրայով տրակտորը քաշում է 3 հրանոթ և իրենք կողքով գնալուց
տրակտորը ու քիչ բավարար է շրջադարձ սեզոն կատարի սառույցի վրա, սառույցը կոտրվում է եւ 3 հրանոթը տրակտորի հետ ընկնում են, հազիվ տրակտորիստը իրեն շփրտում է, դուրս է գալիս եւ չի զոհվում։ Հիմա պետք է որ այդ հրանոթները հանվի, տրակտորը հանվի, ով պետք է մտնի։ Մեկի ասում են հրաժարվում է, ասում է ես 2 երեխա ունեմ, չեմ կարա, իսկ հայրս առաջ ակտիվորեն մոտենում է, ասում է ես կմտնեմ։ Այն մարդը, որ Չորաթան գյուղում նույնիսկ ջուր չկա, սառույց չկա, չի տեսել որևէ մի բան, համաձայնվում է, ասում է բերեցին մի տախտակ դրին սառույցի վրա, պարանով կապեցին թևերից տակից եւ ասացին մի շնչում պետքա կարողանաս գնաս տրոսը միացնես տրակտորին։ Իջեցնում են, կռուչոկը գցում է, իրեն հանում են անմիջապես, ասում է 2 հոգի տվին, օղի 2 շիշ, ասացին տարեք ռուսական տներում մի տակ տեղ թող մնա։ Այդ երկուն ասում է ես ճանապարհվեցի ու հետ էի նայում, տեսնեմ հլա դուրս ա գալի թե չէ։ Ասում եք հանեցին այդ կռուչոկը արդեն դրսում, տրոսը դուրս գցեց, արդեն դրսում էր։ Ինձ տանում են ասում բանի ռուսական վառարանների վրա քնելու տեղ է լինում, իրեն թողում են այդտեղ, որ ինքը հանգստանա եւ ասեմ այդտեղ իրեն քիթը ցուրտը վախեցնում է եւ հետագայում միշտ քթից բողոքում էր, որ ցուրտը վախեցրել է։ Ասում եք չգիտեմ մի օր եմ քնել, թե 2 օր եմ քնել, քանի որ հոգնած զինվորները ցրտում հակ գնալուց են եղել, իհարկե չեմ ուզում ասեմ նահանջը, իրոք նահանջ է եղել, հետ են գնալուց եղել եւ 2 օր հետո 2 զինվոր է գալիս, տանում են իրեն շարք կանգնացնում, շարքի մեջ կանգնացնում եւ ասում 2 քայլ առաջ է գալիս, 2 քայլ առաջ գալով շրջվում է կանգնում դեպի զինվորները եւ հրամանատարը ինչ ասում է ինքը հայ է, ինքը նմանվում է Նելսոն Ստեփանյանին, որը նույնպես հայ է։ Եվ ոնց որ ասած խրախուսում էին ամեն քայլում։ Այստեղ շատ հետաքրքիր է նաև մի պրոցես, շատ պրոցեսներ, բայց պատմում էր ինքը ոգևորված, թե ինչպես են գնացել լեզու բերելու, այսինքն լեզու պետք է մարդ բերեին գերմանական այդ ծառայողներից, որպեսզի տեսնեն հլա ինչ ծրագրեր կա։ 2 հոգու տալիս են իրեն, 3-ով գնում են կարավուլի պահակին շինելը գլխին գցում եւ բերանը փակում եւ բերում։ Եվ ինչ է կատարվում։ Ճանապարհին մի կապիտան մոտենում է, ասում է ես պետք է տանեմ այդ զինվորին, գերմանական այդ զինվորին։ Այստեղ վիճաբանություն է առաջանում։ Ամենքը մի կողմի վրա ձգում են այդ գերմանացուն, իսկ այդ գերմանացին դեպի Անդրանիկ Զարգարյանի եւ այդ 2 զինվորի կողմն է ձգում, ասելով այսինքն ես քո որսը չեմ, իրենք են բռնել, այդ տպավորված, որ զինվոր գերմանացին այդտեղ ինչ ճշմարտություն է իրականացնում։ Իհարկե հետագայում այդ կապիտան է լինում այդ հանդիպածը, դուժեցնում են եւ այդ սխրանքը կատարածը վերագրվում է իրոք Անդրանիկ Զարգարյանին։ Շատ սխրանքների մասին էր պատմում ինքը, շատ հետաքրքիր պատմում էր, ոնց որ հաղթարաբանի սանատորից եկած լինի, ոգևորված, մենք էլ երեխաներ էինք, լսում էինք իրեն պատմածը։ Ուրեմն ասեմ, մի դեպք ևս, այն ժամանակ բաղնիքը փայտով էին տաքացնում, դե իհարկե, բաղնիք են գնում եւ մտնում է մեկը եւ ասում մենք պետք է լողանանք, դու մի ասել դա մայոր է, իսկ հայրս ստաշի սերժանտ, դե իհարկե բաղնիքում չեն իմանում կոչումը բանը չի երևում,
մի զինվոր մոտենում է եւ ասում «Տավարիշ պոլկովնիկ, մի տոպիլի էտա բանյու»։ Հայրս մնում է այդտեղ զարմացած, թե ինչ կկատարվի հետագայում։ Կամած ասում է հլա գնա տես, գնացել են թե չէ, այդ զինվորը գնում ասում է ոչ մեկը չկա, անհայտացել են։ Իհարկե այդ օրվանից մի դեպքով պատմել է մեր շրջապատում, մեր թաղամասում կար անաստաբուժական կետ, լավ անաստաբուժներ էին, նրանց հետ զրուցելուց այդ դրվագը պատմում է եւ իրեն հայրիկից պոլկովնիկ էին ասում, անունը դրել էին պոլկովնիկ, քանի որ այդ բաղնիքում այդ երիտասարդը զինվորը պոլկովնիկ է ասել է։ Շատ դրվագների մասին է պատմել, շատ դրվագներ կան, որ ինքը հայրենասիրական գործ է արել եւ ուզում եմ ասել նաեւ իրեն վիրավորվելու պահը, որ վիրավորվել է եւ 43 թվին զորացրվել։ Ուրեմն այստեղ գրած է հայրենասիրության վերաբերյալ եւ դավաճանության մասին։ Գնում են հոգնած զինվորները, հայրս մեկի հերթապահ է նշանակում, իրենք քնում են, մի պահ վերակենում տեսնում այդ զինվորը արդեն անցել է գերմանացիների կողմը, անմիջապես վերակենում եւ ասում տեղափոխվեցինք։ Տեղափոխվում են, իհարկե դա հայ չի լինում, ռուս է լինում, թե այլ ազգ չգիտեմ, եւ ես կարող եմ շատ ներկայացնեմ, բայց ժամանակի սխալության պատճառով ես չեմ ուզում այն բոլորը պատմել, քանի որ դա մի մեծ պատմություն է, եթե կինո գցելուց լինեն այդ թեմայով, կարելի է բոլոր դրվագները ներկայացնել եւ մեծարել հայ մարդուն։ Գամ այն պրոցեսը, որ ինքը 43 թվին զորացրվել է։ Ուրեմն հրամանատարը հրաման է տալիս մեկի, որ գնա բլուրի հետևում տես ինչ է կատարվում։ Գնում է մեկը եւ գալիս ահաբեկված, որ բոլորը մահացած, գետնին ընկած, վիրավորված եւ գերմանացիները շատ մոտ են ու հրաժարվում է։ Հրամանատարը հայրիկիս ասում է, Անդրանիկ Զարգարյանին ասում է, կրակիր իրան։ Հայրս ասում է, չէ, չեմ կրակի, բայց ես կգնամ։ Գնում է եւ հենց այդ նույն վայրում արկի բեկորները իրեն խփում են, ընկնում է, թևը պոկվում, ես նկարը կարող եմ ցույց տալ իրեն։ Ինքը այսպեսի առույգ մարդ, տղամարդ, բանակում, մինչև բանակում ծառելու ժամանակ։ Իրեն մեդալները, որ ստացել է եւ սովետական կարգերում մեծ ուշադրություն էին դարձնում իրեն բոլոր հարցերում, թե թոշակի, թե հանդիպումներում, թե ամենուրեք։ Սա այն նկարն է, որ իրեն հատուկ հաց ու ջուր տեղափոխող զինվորն է եղել։ Այս նկարն էլ, որ վիրավորված, թևը ջարդված, կողքից խորը վիրավոր, քաղաքացիական կյանքում է նկարվել։ Այս բոլորը իրողություններ են, որ պետք է նաև ուսուցանել հայրենասիրական ոգով, հայրենասիրական ոգով դաստիարակել մեր երեխաներին, մեր ամենին։ Ես ուզում եմ ասեմ, այն ժամանակ եղել է մի կուսակցություն, կոմունիստական կուսակցություն, դպրոցներում դասավանդվել են նույն թեմաները, նույն ծրագրերը, նույն կրթություններ ստացել, եւ ես ուզում եմ ասեմ, որ առաջին պատերազմում 91-94 թվերի այդ պատերազմում հաղթել է միտքը մեր դաստիարակված
երիտասարդները կանգնել են մեր սահմաններին, կանգնել են բոլորը, ոչ մեկը չի հրաժարվել, որ կամավոր գնա մինչև բանակը ստեղծվելը, մինչև 92 թիվը, բոլորը քաղաքացիական անձիկ են պաշտպանել մեր հողն ու ջուրը, հերոսացած շատ երիտասարդներ ունենք, որոնց անունը կարելի է նշել, իհարկե նշվում է, բայց քանի որ լրատվական խոսքերը շատ փոքր են, մեր մոտ չկա թերթ, լրագրողական միտք, հետևապես ոչ մեկը չգիտի, թե ով ինչ սխրանքներ է գործել։ Ասեմ, ես անտարբեր չեմ եղել իրեն արխիվը գտնելու կապակցությամբ, որ 1979 թվին իմ մեքենայով մայրիկիս և հայրիկիս երբ տարել էի Մոսկվա, գնացինք մի կաբինետ արխիվում գնդապետ էր, նա խորհուրդ տվեց, որ մնանք և արխիվը գտնենք։ Իհարկե, մեզ համար մի քիչ դժվարություններ կար Մոսկվայում մնալու և այլը, մենք որոշեցինք հետագայում կգտնենք։ Հետագայում ես դիմել եմ պաշտպանության նախարարությանը Մոսկվայի, էլի գրել են հեսա, որ Ռուսաստանից ստացած նամակը, որ կարող եք գալ և գտնել։ Իհարկե, մեզ համար էլի մի քիչ դժվարություն է առաջացել, ես սկսեցի ման գալ մեր արխիվում, հանեցի պրոպուսկ, որպեսզի թույլատրեն ազատ մտնել ազգային գրադարան, նաև արխիվը։ Իհարկե չկարողացա գտնել, շատ մանր էր գրած, ես էլ աչքիներ չէի տարել, շատ մանր տառերով գլուխ էր ցավում, արդեն չէինք կարողանում իմի բերել և այդպես մնաց։ Հետևապես ես որոշեցի ներկայացնել իմ հաղորդումով իմ հայրիկի սխրանքները, որը իրողություն է դառել։ Հայրս շատ ազնիվ երիտասարդ է եղել ժամանակին, շատ նվիրյալ, շատ ոգևորված, սիրում էր տրամադրությունը, երբ տեղն էր գալի, 3 տանկիստներն էր երգում, 3 տանկիստի, 3 վեսյոլի դրուգի, էկիպաժ, մաշինի, որ ասում էր ոգևորված և ոնց որ ուրախանում էր բանակի այդ կյանքով։ Ես չգիտեմ էլ ինչ կարելի է ներկայացնել, բայց սխրանքներ այնքան շատ են եղել, որ չես կարող այդքանը կարճ ժամանակահատվածում ներկայացնել։ Իհարկե զորացրվում է, ծանր վիրավորված վիճակում հենց գլուխը բարձրացնում է ու մոլորված ուզում է գնալ, մեկը վիրավորներից, այդ զինվորներից ասում է դեպի ձախ, այսինքն աչը գերմանացիներ են, տենց որ գնում է հրամանատարն ասում է, վայ, ես ինչ կատարվեց մեր լավ հերոսի հետ, էլ ոնց պետք է անենք։ Ասում էր մի տանկ էր գալի, հրամանատարն ասում էր դուք ոչ մեկը գործ չունեք, Զարգարյանը մենակ դրա հարցերը կլուծի։ Իհարկե ոգևորում էին, որպեսզի պատերազմում հաղթանակեն, դա էլ պրոպագանդայի մի ձև էր, ոգևշնչման մի ձև էր։ Եկավ զորացրվելուց ինքը մահացածների արանքում ընկնում է գոսպիտալում մահացածների արանքում գցում են, բինտով կապում թևը, անգիտակից, համարյա անգիտակից վիճակում է լինում, տեսնում է արյուն է կաթում, կողքով անցնող քույրի փեշից բռնում է ու ցույց տալի, որ արյուն է։ Բինտը քանի որ կապել էին 2 օր մնալուց հետո, բինտը կտրում է վիզը և սկսում է արյուն գալ, այդ շռամը մինչև վերջ էլ մենք տեսնում ենք։ Հայրենական պատերազմը խլեց շատերի կյանք, հայ որդիները նվիրյալ են եղել, Սովետական միության 15 ռեսպուբլիկանների հետ միասին, երիտասարդների հետ միասին, հայ ազգը ունեցել է 600,000 զինվոր, որից 300,000-ը չի վերադարձել, դրա մասին բոլորը կիմանաք, այդ մասին չէ, որ ես ուզում եմ ասել, իհարկե հայրենասիրականը։ Իսկ արխիվը ման գալու ժամանակ ես վրդովվեցի, որ մեր
Հայաստանի ադրբեջանցիների մասին երբ պատերազմին են մասնակցել, գովեստի խոսքեր են ասել, իսկ իմ հոր մասին ոչինչ չկա։ Ես որոշեցի դիմել մեր պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին, որպեսզի աջակցի իրենց կանալներով կարողանան աջակից լինել եւ արխիվը գտնել։ Նրանք էլ ուղարկել էին սոցիալ նախարարություն, իբր թե ես փող եմ ուզում դրա համար։ Իհարկե իրենք պետք է հետաքրքրվեին եւ մեծարեին մեր հայ ազգին իրեն օրինակով։ Դրվագները շատ են։ Ես կարող եմ էլի շատ բան ներկայացնել, որը իրոք իրողություն է եւ պատերազմի մասնակիցների մասին գովեստով խոսել։ Գալիս է տուն, գալիս է վերադառնում է Չորաթան գյուղ, գալիս է տեսնում մայրը չկա, մայրը 43 թվին հենց մահանում է, նախքան 5 տղա է ուղարկած լինում բանակ, հավի տակ թուղթ է դնում, ասում է 5 աքլոր դուրս գա, 5-ն էլ մատաղան է, մենակ իմ տղերքը գան։ 5-ն էլ տարբեր դուրս է գալի, մեծացնում է, տանում է տարբեր վանքերում, տարբեր տեղ մատաղանում, իհարկե բոլոր տղաները վերադառնում են, մի մասը վիրավորված, մի մասը այնուամենայնիվ վերադառնում են։ Ներկայումս եւս կխնդրեի որևէ մեկին Մոսկվա բնակ կամ ինչ-որ որպեսզի արխիվը գտնեն, եթե իմ կյանքը հերիքի, ես էլի եմ անգալու արխիվը գտնելու համար, որպեսզի մենք ազգովի նաև հպարտություն ունենանք մեր հայ զինվորների, հայ որդիների սխրանքներին։ Գալիս է Բերդ, Գուրգեն Բադալյանից տուն, ով կարող է հիշել Բադալյան Ժորան նրա տղան է, 7 երեխա ուներ Բադալյան Իվանը, 7-ն էլ այսօր մեզ հորեղբայր են ասում, ինչու, որովհետև հենց գալիս է պատմում Գուրգենի սխրանքների մասին, անմիջապես ասում են դու մեր Ամին ես, Ամին ադրբեջանական հորեղբայրը, եւ այդ օրվանից մենք իրար հարգում ու ընդունում ենք։ Փոքր ժամանակ գնում էինք միասին, Սարի տատ էինք ասում իրենց նանին, գնում էինք, հյուրասիրում էր, հարգում էր, իրենց երեխեքին չէին տարբերում, իսկ ինչքան լավ միջոցառումներ է եղել, հրավիրել են մերոնց, հարսանիքներ է եղել, այդ ընտանիքում հրավիրել են, չեն մոռացել ու հարգանքով են մոտեցել։ Հիմա էլ նույնը շարունակում ենք իրենց հետ բարեկամություն անելը։ Ես չգիտեմ, կարող եմ արդյոք այսուհետև այդ արխիվը գտնել, իհարկե այդ թերթը եղել է իմ հորեղբոր գրպանում։ 50-ական թվականներին Հայաստանում ջիպգերությունը տարածված է եղել։ Փողի նպատակով գրպանից հանել են այդ թերթը, այդ հատվածը, որը գրված է եղել եւ այդպես էլ անհայտացել է։ Մի խոսքով ես պետք է կարողանամ գտնեմ, եթե չկարողանամ գտնել, հետևապես ինձ համար շատ ծանր կլինի, որ այդ մարդու սխրանքները անհայտանան։ Հարգելի հետևորդներ, ես ձեզ ովքեր ինձ ճանաչում են, ովքեր որ գիտեն, ես բոլորիդ հարգում եմ։ Իմ առաջիկա հաղորդումները լինելու է իմ կատարած աշխատանքները եւ նվիրվածությունը մեր երկրին, իմ բոլոր գործողություններով ճանապարհային ոստիկանությունում, Երևան քաղաքի քաղաքապետարանում, տրանսպորտի գծով, արտակարգ իրավիճակների գծով 15 տարի է ես հետևողական հետևում եմ եւ ցանկանում եմ, որ իմ լուման ներդնել մեր երկրի զարգացմանը,
դա վերաբերում է գյուղատնտեսությանը, շինարարությանը, տրանսպորտին, հիդրոշինարարությանը, վերաբերում է անվտանգությանը, գետերի վարարումներին, ունեմ հաշվարկներ եւ դա հետագայում կներկայացնեմ, որպեսզի իմանաք, որ այո կան մարդիկ, որոնք մտածում են անշահախնդիր ձևով, առանց պաշտոնի, առանց որևէ մի գումարի, առանց խրախուսման, առանց շատ ոգեշնչման ինձ, ես կատարում եմ այն, ինչ որ պետք է մեր ժողովրդին։ Ես իմ շնորհակալությունն եմ հայտնում իմ բոլոր ընկերներին, լսում եմ, զբաղված եմ, ես շատ կարևոր զբաղված եմ, հետո կզանգեք, շատ կարևոր զբաղված եմ, ժողովուրդ ջան կներեք ընդհատելու համար, ես անելու եմ այն, ինչ որ հայրենասեր մարդը կարող է անել իրեն երկրի համար, ես ունեմ այս պորտֆելս այստեղ, բոլոր ինստանցիաները, ազգային ժողով, կառավարություն, արտակարգ իրավիճակներ, բնապահպանություն, բոլոր բնակավարներում ես հանդիպումներ եմ ունեցել, գնացել եմ, թե որքանով է ընդունվել, չի ընդունվել, այդ էլ կարող եմ ասել, որը պետք է կյանքի կոչվի, սա նվիրվածություն է, սա եկել է իմ հայրիկի նվիրվածությունից, նրա համեստությունից։ Ուզում եմ ասել, հայրս հետագայում եղել է նոտարիոս, շրջանում իրավաբանական է սովորել 45, 46, 47 թվերին, դարձել շրջանի նոտարիոսը, իրավաբանական կրթություն ունենալով հանդերձ, հետագայում եղել է երկար տարիներ, մոտ 30 տարի բնության պահպանության նախագահ մեր շրջանում, նվիրյալ անձնավորություն։ Եվ այս օրինակը պետք է մասսայականացնել բոլորում, դպրոցներում, շրջապատում, պաշտոնական այլ վայրերում, որպեսզի մեր երկիրը ավելի շատ զարգանա, ավելի առաջ գնանք, իհարկե ես չեմ կարողանում չնշել, որ մենք ոչ թե չենք ուզում Եվրոպա, մենք չենք ուզում, կոնկրետ ես չեմ ուզում կտրվել Ռուսաստանից, քանի որ հայրս Ռուսաստանում է ծառայել, ես ինքս Ռուսաստանում եմ ծառայել բանակում, մեր բարեկամները բոլորը մեծի մասամբ 90-ական թվականներից թողել գնացել են մի կտոր հաց վաստակելու համար Ռուսաստան, այսօր մենք կապված են տարբեր կանալներով Ռուսաստանի հետ, ես դեմ չեմ, որ Եվրոպան ինչ-որ չափով զարգացած է, բայց ասեմ, ես վերջին ժամանակներս եղել եմ Ռուսաստանում մի երկու օրով, տեսել եմ նրանց վարորդների կարգապահությունը, մարդկային նորմալ հարաբերությունները եւ նույնիսկ շատ բարձր են կանգնած մեզանից, այն որ ասում են ռուսները խոզ են, գերմանացիք են ասում, ես չգիտեմ թե իրենք ոնց են, ես արտասահմանում չեմ եղել եւ ուզում եմ ասել, որ իմ հայրենիքը, իմ մայրաքաղաքը համար առաջինն է դա եղել է Մոսկվան, հետո Երևանը, իհարկե այսօր կարող է շատ ծուր քննադատության ենթարկվեմ, բայց ես իմ մտքերը ասելու եմ անկաշկանդ, Մոսկվան Ռուսաստանի ապրածն ենք եղել, եթե Ռուսաստանում ես 79 թվին եղբայրս այնտեղ էր սովորում, ուտելու բացարձակ ոչինչ չկար, իսկ մեր Երևան քաղաքում շրջանայինում ով չի հիշում, որ երշիկների մի 10 տեսակ, պանիրների տարբեր տեսակ, բամբաներ կեքը լիքը, գալիս էինք ձկան բաժինը չէինք ուզում նայենք, որովհետև այնքան լիովբոլ էր մեր երկրին պահել է, չի կարելի ուրանալ, չի կարելի բոլորովին թերագնահատել, քանի որ մեզ փոքր երեխայի նման Ռուսաստանը պահել է, ավելացրած մեր շենք շինությունները, մեր ճանապարհները, մեր բոլոր հնարավորությունները, գյուղատնտեսությունը, եթե ես խոսեմ, դա հետագայում եմ խոսելու, չեմ ուզում իմ հայրիկի ծրագրերին խառնել, քանի որ այսօր ասելու շատ բան կա, անելու շատ գործ կա, սակայն տեղում է դոփում կյանքը։ Մի հատ շենք բնակելի չի կառուցվում,
մի հատ բնակելի շենք չի կառուցում, մարդիկ տարիներով մնում են անտուն, անտեղ, չգիտես ում հույսով։ Ես դա հետագայում կներկայացնեմ իմ հանդիպումները ազգային ժողովում, կառավարությունում, նաև բնապահպանությունում, արտակարգ իրավիճակներում եւ իմ առաջարկությունները տրանսպորտի գծով բավականին ընդունվել են, շրջանաձև երթևեկություն 40 եւ ավել առաջարկությունների լամբադամոստն է իրականացել այստեղ փորձվելու սա է շնորհակալությունները եւ դրա մասին հետագայում կխոսեմ։ Շնորհակալություն լսելու համար, կհանդիպենք որոշ ժամանակ անց։ Շնորհակալ եմ բոլորիցդ, իմ լավ ընկերներ, աշխատանքային ընկերներ, ուսանողներ, բոլորիցդ շատ գոհ եմ, շնորհակալ եմ։